Յորնուխ եմ ծնվել, Շարբաթյան Սիրվարդ։ Հորս ազգանունով է իմի, այս Շարբաթյանը, որ որտեղ որ ծնված եմ։ Բայց ես Ատաջյան եմ իմի, ամուսինիս անունով եմ։ Հորս անունը Հայրապետ էր, մորս անունը Մարիացա էր։ Ծնվել ենք, չորս քույր էինք, երեք եղբայր։ Ցաղին անունները՝ առաջին Նազելի, Սիրվարդ, ես եմ, Սարգիս, Վարտան, Լուսիկ, Պողոս, յոթ երեխա էինք, 12 թիվն եմ, բանսացած էին լերը, Մուսալերի լերը, 20 օր, 40 օր գրված են, չէ՞, Մուսալերի լերը։ Հերս, հորեղբայրս թուրքի բանակ էր, հորեղբայրս վիրավորվել է, գցած են գետը, անյուղ մեծ գետ կար։ Հերս ա փախել էր, երկու սենյակը, երկու հարկի էր մեր յանը, վերև փախել եկել էր Անյոքից Մուսալեր, Յորնուլուխ, Յորնուլուխցի եմ, յոթ գյուղ են մերը, յոթ գյուղը Բտյաց, Հաջաբլի, Յորնուլուխ, ես Յորնուլուխցի եմ, բայց մարդս Խդրբեկցի է, մարդը Խդրբեկ, Վախև, Կաբուսյակ, Կաբախլա, յոթ գյուղ են։ Պատերազմ արեցին, մերուն կռվան թուրքի հետը, իրիկունները կգային կիջնեին, ջայլը, մենք երեխա ենք, մերս էր, տատս էր, ջայլները, գիշերը կիջնեին, որ բան չի խփի իրենց, թուրքը չի խփի, խաղող, թուզ, հաց կթխեին, կերտային կռվողներին ուտեն ըսելով։ Էդեղ հետո կռվան, 45 օրվան ու 18 հատ գերեզման կա, լերը, բետոնով, ամեն ինչով սարքած լերը, 18 հատ գերեզման, նավը տեսնում է, կռվում են, ուժերնին վերջանում է, փայտի ծայրը մայկանին հանում են, բան անում են, նավապետը ծովի մեջտեղն է եղել։ Տեսնում են նավապետը իրենց, որ շարժում են, փոքր նավ է իջեցնում, ասում է՝ «Գնա նայիր, ով են էդոնք»։ Գալիս են, նայում են, որ հայ են։ Ինչ է եղել, Ֆրանսիայի է։ Ինչ է եղել, էսպես, էսպես, կռվանք, ուժերնից պրծանք։ Դեր հայրն ասում է, եթե ասում է հանկարծ ուժ չունենք, մենք մեզի, մենք փոքր ծովը կթափենք, կիջնենք ծովը, կընկնենք։ Էս ձևի նավապետը փոքր նավ ղրկում է, ուժ է տալիս իրենց, երեխա, մեծ, պարապ, մեծ երեխա առնում է, տանում է Եգիպտոս, նավով Եգիպտոս գնացին։ 5 տարի մնացին Եգիպտոս, Եգիպտոսից հետո նորից ետ վերադարձանք Մուսալեր։ Մուսալեր վերադարձանք, Մուսալերն ա 39 թիվին ֆրանսիացին հանձնեց թուրքին, թուրք է իմի, բայց 40 ընտանիք մնացել են Մուսալեր, Վախով, Վախով մնացին։ Փոքր էինք, մեզ հերս յոթ երեխա էինք, բերավ Հալեբ։ Հալեբ ապրել եմ ես։ Հերս խանութ ուներ Հալեբում, սանտրագործ էր, խանութով առուտուր էր անում, բան էր անում, պահում էր մեզի, մերս, հերս պահում էր մեզի։ Հալեբից ամուսինս գնդապետ էր, ամուսնացա, գնացինք Լաթաքիա, Հալեբ ամուսնացա, Լաթաքիա, ամուսինս 11 թիվն է, Լաթաքիա, Հոմս, Հոմոս, Տրիպոլի, ամեն ինչը, Բեյրութ, ֆրանսիական զինվոր էր, գնդապետ էր։ Եկանք Բեյրութ, Բեյրութից եկել ենք Հայաստան 47 թիվին։ Հենց էստեղ չէինք ապրում։ 2 ամիս Էջմիածին շրջան Ներքին Ձևա ապրանք, հետո եկանք Էջմիածին։ Էջմիածինից աքսորին մեզի Բազարգեչար։ 47 թիվին եկանք, 48 թիվին։ 47 թիվին օգոստոսին եկանք, 48 թիվին ապրիլ։ 30-ին մայիս 1-ը բազար կեչեր արեցինք։ 5 տարի է բազար կեչեր ենք մնացել, քորքակորձ էի ես, խալի էի կորձում, բազար կեչեր արդեր կար, գնացի առավոտ կերթայի 7 կիլոմետր, իրիկունը կերթայի 7 կիլոմետր խալի կորձեի։ Հետո դունը բերի, ամուսինիս սովորեցրի, Բերուդից եկան, կոլխոզնիկ եղան, կոլխոզնիկ եղան, թութուն էր ջրում, բան էր անում, 52 թիվին եկանք, այս խողամասը դրին, 53 թիվին այս տուներն ենք սարքել, 53 թիվին մի այս տուններն ենք սարքել, նստել ենք։ Հերս է, մերս է, Հալեբում է մահացել, եղբայրներս է, քույրս էստեղ է մահացել, մեկը Կանադա է մահացել, մեկը Ամերիկա է մահացել։ Հիմա մինակ եմ, 7 երեխայից մեջ մինակ եմ։ Ինչ է մնացել։ Մի հատ էսպես դուպ ունեմ, մեծ է խրձիկով բանով։ Բանի դուպը, մամայիս է, մամայիս օջիքն է, դի տված է ինձի։